Հայաստանը խախտել է Մոսկվայի դէմ քայլեր չձեռնարկելու իր խոստումը։ Ռուսաստանի արտգործնախարարություն։ Ռուսաստանից Ադրբեջանի տարածքով առաջին անգամ ալյումին է ուղարկվել Հայաստան։ Ալիևն ու Զելենսկին մտքեր են փոխանակել Գաբալայի հանդիպման ընթացքում քննարկված հարցերի վերաբերյալ։ Ռուսական ուժերն Ուկրաինայի ուղղությամբ 100-ից ավելի ԱԹՍ են արձակել։ Պուտինի պաշտպանության համար անվտանգության լրացուցիչ միջոցառումներ են ձեռնարկվում։ Պեսկով։ Մոսկվան այլ պետությունների և միջազգային կազմակերպություններին կոչ է արել Կիևից տարհանել իրենց անձնակազմերը։ Մակրոնն ու Փեզեշքյանը քննարկել են Մերձավոր Արևելքում իրադրությունը։ Իրանն ուսումնասիրում է հակամարտության դադարեցմանն ուղղված Միացյալ Նահանգների առաջարկը։ Բաղեի։ Իսրայելը հարվածել է Բեյրութին, 3 հրթիռ է արձակվել բնակելի շենքի վրա։ Արարատ Միրզոյանը պարգևատրվել է Ֆրանսիայի պատվո լեգիոնի մեծ սպայի շքանշանով։